Ինչքան ընդդիմադիր համայնքապետ կա, կալանավորված են։ Ձեր կարծիքով իշխանություններին այս ճանապարհով կհաջողվի՞ պահել իրենց իշխանությունը, դեռ մի բան էլ 2026-ին ստանալ ժողովրդի քվեն։ Ուզում է հասնի, հա։ Եւ դրա համար այսօր շատ բան են անում։ Մեր ժողովուրդը ում կընտրի, նրան էլ արժանի է։ Հասկացար։ Ավելին մեզ պետք չի։ Էն ա պետք է, ինչը որ ընտրեմ ենք։ Եթե Նիկոլն ա, ուրեմն Նիկոլն ա մեզ պետք է։ Այսինքն մենք, եթե մի Կիրակոսի կընտրեն, ուրեմն մենք այդ մակարդակի ժողովուրդ ենք։ Չէ՞, ամեն ժողովուրդ արժանի է իր իշխանությանը։ Ժողովուրդը պիտի հաղթեն, ստիպանա։ Այդ առաջվանը չի, որ նրանցով հաղթին։ Հիմի ժողովուրդը կհաղթեն, կհաղթի, չեն հաղթի, չի հաղթի։ Ժողովրդական ա մնամ։ Հիմի ես հավատում եմ։ Հենց ընտրությունների հաշվով է, շատ որ չեն ուզում պետությունը, Նիկոլն ուզում է պետությունը իր ձեռից չգցի, պահի։ Հա, էլի, դրան ա գնում էլ, էդ ա, միակ պատճառը դա ա, նորից ընտրվելու, նորից, նորից, նորից։ Իհարկե, իհարկե, ուզում ա բանը 5000 տարի ինքը լինի բան ղեկավար ու 5000 տարի ինքը իշխանությունը ինքը պահի։ Սա խոստումներ ա, սա սուտ ա, առանց այդ երկիրը էն գլխից խաբված ա եղել, մենք վերջերս հասկացանք, որ մեր երկիրը տանուլ տված ա։ Բա հասկանալի ա, դա այդ բոլորն էլ այդ պայքարի ձևերն ա, քաղաքական դրանք դեմագոգիան են, որ ամեն ինչի ձևը գիտեն։ Ընտրություններն էլ ա իրանց, մարդկանց սիրաշահելն էլ ա իրանց, բայց դե որ նայում ես մարդկանց ինչ, խնդրեմ, пожалуйста, 36000 դրամով մարդ ենք, ապրում ենք, պատկերացրիր, այս ա։ Մենակ էս ընտրությունների վախտը կգան կասեն, սրան ընտրեք, նրան ընտրեք, բայց թե ինչ, դրանով ինչ պիտի փոխվի որ։ Քաղաքական խաղեր են, որը շատ հնարավոր վարիացիաներ։ Անցյալ տարի ո՞նց եղավ։ Ընտրությունների ժամանակ կես ժամի չափ լսել է անջատվեց գնաց, մեկ էլ ասացին ուրիշ պատկեր տեսանք, չգիտեմ ինչ կլինի։ Ես նրա մասին չեմ ուզում խոսամ, ոչ էլ ուզում եմ լսել։ Ոչ անունն եմ ուզում լսել, ոչ հայրու անունը, ոչ ծննդյան թիվը, ոչ էլ ընտանիքի մաս։ Ասածներս հանկարծ չջնջեք։